Չինաստանում սկիզբ առած եւ շատ երկրներում տարածված նոր տիպի կորոնավիրուսը չշրջանցել նաեւ Հայաստանը։ Այսօր աշխարհում բազմաթիվ երկրներ կորոնավիրուսի պանդեմիայի պատճառով գտնվում են կարանտինում։ Մարդկանց ելքը փողոցներ կամ արգելված է, կամ խիստ սահմանափակված։ Մեկը մյուսի հետևից փակվեցին ուսումնական և մշակութային հաստատությունները, մի շարք պետական գերատեսչություններ, մասնավոր գրասենյակներ, արևտրի և ժամանցի կենտրոններ։ Լրագրող Հասմիկ Համբարձումյանը Facebook-ի էջում ահազանգում է. SAS Group ընկերությունը հրաժարվում է հարկադիր պարապուրտի մատնված աշխատողներին աշխատավարձ վճարել։ Աշխատողներին կանչում են պարտադրում դիմում գրել, որ իրենց հաշվին են արձակուրդ գնացել և սպառնում, որ հակառակ դեպքում կհեռացնեն աշխատանքից։ Նրա խոսքով ծանր վիճակում հայտնված աշխատողները զանգում են տարբեր պետական հիմնարկներ, հարցին ոչ ոք լուծում չի տալիս։ Խոսքը իհարկե միայն միջի և մանր տնտեսավարողների մասին չէ, որոնք հայտնվելով կարանտինի տակ զրկվում են ամենօրյա եկամուտից և աշխատողներին վարձատրելու հնարավորությունից, այլ նաև խոշոր ձեռնարկատերերի։ Հայտարարված արտակարգ դրությունը սահմանափակվում է աշխատողների գործադուլ կամ բողոքի ցույցեր անելու իրավունքը, գործատուների իրավունքները փաստացի թողնելով անսահմանափակ։ Պայքարելու հնարավորությունները սահմանափակված են ոչ միայն մարտի 16-ին հայտարարված արտակարգ դրությամբ, այլև այն արտակարգ դրությամբ, որը հայաստանյան աշխատանքային շուկայում գործում է տասնամյակներ շարունակ և որի պայմաններում աշխատանքային իրավունքների պաշտպանությունը անմիջականորեն կապված է աշխատանքը կորցնելու վտանգի հետ։ Կարանտինային պայմաններում աշխատանքային խոցելիությունը իհարկե միայն սրվում է։ Ահազանգեր կան, որ մասնավոր գործատուները սպառնում են աշխատանքից հեռացնել նրանց, ովքեր ինքնամեկուսացման պատրվակով չեն ներկայանա աշխատանքի։ Օրավարձով աշխատող և չգրանցված հազարավոր աշխատողներ, մատուցողներ, խոհարարներ, բարմեններ, բանվորներ, վաճառողներ, դայակներ և այլն կմնան առանց աշխատավարձի։ Ինչի հաշվին են ամփոխ մնացած մարդիկ սնվելու, կոմունալ և տան վարձ վճարելու, պարզ չէ, եզրափակում է Հասմիկ Համբարձումյանը։